Վաշինգտոնը հարուստ փորձ ունի ապրիլ 24-ին միջոցառումների տեսանկյունից, այստեղ արդեն մոտ 3 տասնամյակ է, ինչ թուրքական դեսպանության եւ Սպիտակ տան արչեվ բողոքի ցույցեր ԱՄՆ-ի կոնգրեսում ՀՄԷՏ կոնգրեսականների մասնակցությամբ հատուկ միջոցառումներ են կազմակերպվում։ Սպիտակ տան ղեկավարի հայտարարությունը հայոց ցեղասպանության վերաբերյալ տեղի է ունենում հենց այսօրը։ Ամերիկայի հայդատի երիտասարդական կազմակերպությունն ապրիլի 22-ին 2 ժամյա հանրահավաք անցկացրել Սպիտակ տան առջև պահանջելով Օբամայից ճանաչել 1915-ի ցեղասպանությունը։ ԱՄՆ-ում հայերի հիշատակի օրը համարվող ապրիլի 24-ին նախ եղավ Օբամայի ուղերձը, որտեղ կրկին չհնչեց Ամերիկայի համայնքի կողմից ակնկալվող ցեղասպանություն եզրույթը, այն ամերիկյան ներկայիս նախագահի կողմից նորամուծություն դարձած հայերեն մեծ եղերնով փոխանինվեց, եւ ապատեղի ունեցավ բողոքի ցույցը Թուրքիայի դեսպանության առջև։ Դեսպանությանը հարակից մայթեզրին հավաքված շուրջ 3 տասնյակ ցուցարարներն այս տարի նորամուծություն ունեին։ Թուրքական մեծ դրոշներից զատ այս տարի բարձրախոսներ կային, որոնց միջոցով թուրքական երաշխություններ հնչեցվում։ Դեսպանության հարևանությամբ հավաքվածների բղավոցներն ու մեղադրանքները շարունակական բնույթի էին։ Հակառակ մայթին հավաքված մի քանի 100 հայերը համանման բարձրախոսներով հակադրում էին Հայաստանի Հանրապետության հիմնը, ազգային ազատագրական երգեր ու ելույթներ։ Իսկ զմանը թուրքական դրոշներով մի քանի մեքենա փորձում էին փողոցով վերուվար անել, ինչը շուտով նկատողության արժանացավ ամտանգությունն ապահովելու նպատակով տարածքում գտնվող ոստիկանների կողմից։ Մեքենաների միջոցով հանրահավաքը կանխվեց 2 կողմերի համար։ Թուրքական կողմի ցույցին մասնակցողներից փորձեցինք պարզել, թե ինչն է այստեղ այս օրը հավաքվելու իրենց նպատակը։ Ներկայանալ չցանկացող այս երիտասարդը մեզ ասաց, թե ինքը խաղաղություն է ուզում հայերի հետ, պնդելով, թե իր նպատակն է անմիջական երկխոսության հասնելու հակառակ կողմում կանգնածների հետ։ Նրան նկարանելու ողջ ընթացքում հետևող մեկ այլ թուրք ցուցարար, ով ներկայանում էր որպես Turkish Gazette պարբերական լրագրող, թուրքերենով ասացեց երիտասարդին, հայտարարելով, թե հայերն են իրական մարդասպանները և որ իբրև իր երկիրը բացել է Օսմանյան արխիվները, ու որ հիմա ժամանակն է, որպեսի հայերը նույն կերպ վարվեն, հրապարակելով հայկական աղբյուրները։ Առանց վերջինիս հայտարարության իրավացիության վրա կենտրոնանալու նշենք, որ սակավաթիվ հակացույցի այս մասնակիցը անթակույց կերպով իցույց էր դնում իր գաղափարական պատկանելությունը, մատներով գորշ գայլերի, այսինքն թուրք ծայրահեղ ազգայնականների նշանը ցուցադրելով։ Ուշագրավ է նաև, որ նախորդ տարվա համեմատությամբ այս տարի թուրքական կողմում ցույցին մասնակցող Վաշինգտոնում հայտնի ադրբեջանցիներ չկային։ Շուրջ 2 ժամ տևած հանրահավաքից հետո հայ ցուցարարները երթով քայլեցին դեպի Վաշինգտոնի հայկական դեսպանատուն։ Դեսպանատանը հարակից այգում տեղադրված խաչքարի առջև խունկ ծխեցվեց։ Վաշինգտոնի 2 հայկական հոգևոր կենտրոնների՝ Էջմիածնական Սուրբ Մարիամ Աստվածածին և Անթիլիասական Սուրբ Խաչ եկեղեցիների հոգևոր հովիվները համատեղ ժամերգություն մատուցեցին։ ԵԱՊ-ի խոսքով հանդես եկան ԱՄՆ-ում Հայաստանի դեսպան Թաթուլ Մարկարյանը և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ներկայացուցիչ Ռոբերտ Դավիթյանը։ Արսեն Խարեզյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։